Արփիջան ասում են քեզ բարլույզ եւ շատ շնորհակալ ենք որ այսօր եկել ես մեզ մոտ շատ հրաշալի մարդ իդեպ լավ ես հեշտ ես առավոտյան արթնանում Չէ Ես գացի բայց հիմա մենք կփորձենք արթնանանք բոլորը որովհետեւ Արփին մի տեսակ շատ էսպես այդտեն չասեցի ոնց որ պետք է բայց իմ կարծիքով արդեն արթնացել ես Այո արթնացել եմ վաղուց եմ իսկ ոնց ես արթնանում այսինքն դժվարությամբ ինչ կարգի այսինքն զարթուցիչը մի 80 անգամ խփում ես մոտավորապես այդպես այո մոտավորապես այդպես եմ արթնանում ասեմ ավելին ես սովորաբար զարթուցիչիս ձայնը փոխում եմ այնպիսի երգով որն իմ մոտավորապես այսպես ասեմ այդքան էլ չսիրելի երգն է այո որը այդքան էլ չսիրելի երգերից մեկն է Իսկ ինչի ունա քո երգերից չես դնում Վայ իմ երգերից Վայելի պարզապես Չէ չեմ վայելի ես իմ երգերը առասրակ չեմ Լինում է այնպես որ քո երգերը Եթե անկեղծ ասեմ Չէ չես լսում Չէ հեռու եմ դնում որպեսզի այն անընդհատ 5 րոպեն տևողությամբ այդպես հնչի ու այսպես զարթնեմ Զաստը չուզա Արփիջան լավ իսկ ինչ երգ ես դնում ումը չես սիրում հանգիստ ասա եթե մարդու անունը որ Չէ ինչ որ ռոք մետալ ռոք ինչ որ բաներ եմ դնում որ այսպես արթնանամ ու արա գանջատեմ Համամիտ քո հետ որովհետև իրոք ես էլ այդ ոճը չեմ սիրում բայց իհարկե ունեի շատ հարգված շատ սիրված է այդ ոճը Արփի մենք հիմա ուղիղ եթերում ենք Instagram-ում, Facebook-ում, YouTube-ում, radio.junk.com-ում այստեղ կոմենտները մինչ ձեր տաղավար գալը արդեն սկսվել էին, բոլորը ողջունում են, ասում են, որ մեծ սիրով սպասում էին ձեզ եւ արդեն ունենք առաջին հարցը, ասում են ինչ է լինելու կյանքը առանց Full House-ի Ինձ համար եւս շատ ոչ Չգիտեմ, մենք սովորել ենք, հա, այն դարձել էր մեզ համար այսպես առօրյա, երկրորդ ընտանիք, երկրորդ տուն, որովհետև մենք ապրում ենք այդ տաղավարում, թե եւ ոչ միայն տաղավարում այն ժամանակահատված, երբ մենք նկարանումներ չէինք ունենում, մենք համերգային շրջագայությունների էինք լինում եւ միշտ միասին էինք։ Ես անկեղծ ասեմ, ես էլ չգիտեմ այդ հարցի պատասխանը, որովհետև ինձ համար եւս դժվար է լինելու, որովհետև երբ գա սեպտեմբեր ամիսը եւ ես հասկանամ, որ այլևս նկարահանում չկա Full House-ի, ինձ թվում է ինձ համար էլ դժվար կլինի, բայց Շատ լավ, Արփիջան, բայց համենայն դեպս արի համաձայնվի, որ յուրաքանչյուր մի բան, որ ավարտվում է, հաստատ ինչ որ մի բան նոր ծնվում է, այնպես որ դեռ շատ լավ բաներ կլինի, դրա համար չենք հուսահատվում։ Արփիջանի, մանկուց դու սկսել ես առասարակ այդ քո այդ սերը դեպի այս ամենը, հա, հենց մանկուց է եղել, ես գիտեմ, որ առասարակ բնակվել ես, հա, այդտեղ է, չէ, Սանկտ Պետերբուրգում, չէ, Լենինգրադում ես եղել, այսինքն դու գիտեիր արդեն, որ քաղաքում պետք է Ռուսաստանում սկսել որ քաղաքից ինչ է հետո այդ քաղաքը Ռուսաստանում ունենալու նշանակություն այնտեղ ինչ որ ունեցել է ազդեցությունը առհասարակ գտնվելով Սանկտ Պետերբուրգում քո այդ դերասանական այդ վարպետության վրա թե պարզապես ուղղակի այնպես է ստացվել որ այնտեղ ծնվել եմ ու շատ փոքր էի, երբ այնտեղ էինք ապրում, երբ տեղափոխվեցինք արդեն դպրոց, այսպես, այսինքն ստացվեց այնպես, որ ես երբ փոքր ժամանակ հարցնում էին ինձ, թեկուզ հենց այնտեղ, ես ասում եմ, ես դառնալու եմ դերասանուհի, բայց ես անգամ գաղափար չունեի, թե այնինչ մասնագիտությունը եւ ընդհանրապես ինչ է իրանից ներկայացնում դերասանի կամ արտիստի առհասարակ արտիստ դառնալը։ Բայց նայ, ահա, բայց որ ասեմ, ինչ որ նշանակություն ունեցել է, չէ, կստեմ։ Համենայն դեպս դու եկար եւ այստեղ սկսվեց քեզ մոտ շատ լավ ամեն ինչ այն առումով, որովհետեւ այսինքն վերցնենք հերոստատեսյան ես խոսում եմ իհարկե վերջի տարիների մասին, ոչ թե մի քիչ դե քեզ ավելի շուտ եմ ճանաչում, բայց հիմա վերջի տարիների մասին եմ խոսում, այսինքն հերոստատեսային ֆորմատ Full House, այդտեղ ֆիլմեր, հա, Scotch and Whisky, ես եմ, հա, Super Mama, այնուհետեւ երկարվեստ, շատ լավ եւ որպես սոլո եւ իհարկե շատ լավ երկեր Միրանց Ծառուկյանի հետ առասարակ որն է քեզ ավելի մոտ որովհետև գիտես ոնց սովորաբար երբ մարդ այսպես շատ տաղանդը բազմակողման է մի կողմն է լավը լինում մի քիչ մյուսն մի քիչ քեզ մոտ այնց ստացվեց որ այս երեքն են լավ հավեսով շնորհակալ եմ այդ ոնց այսինքն որն է բայց ավելի շատ դու կուզենաս որպեսզի ավելի զարգանա Ես միշտ այսպես եմ պատասխանել այս հարցին ու այսօր էլ բացառություն չլինի Եթե ես ինչ-որ իմ կյանքի մի ժամանակահատված տրամադրել եմ ինչ-որ մի մասնագիտության լուրջ եւ ոչ սիրողական, այսինքն զբաղվել եմ եւ սովորել եմ այդ մասնագիտությամբ, դա նշանակում է, որ ես հավասարապես վերաբերում եմ այդ մասնագիտությանը որպես իմ հիմնական եւ կարեւորագույն
մասնագիտություն։ Եթե անկեղծ ասեմ, ես շատ սիրում եմ դերասանի մասնագիտությունը եւ հենց բարձրագույնս էլ որպես դերասանուհի եմ ավարտել։ Շատ կուզենայի էլ ավելի կատարելագործել որպես դերասանուհի, այդպես։ Բայց կլինի, ամենայն դեպս դե խոսեցիր հաշվի առնելով որ այսպես առաջինը քեզ մոտ դերասանականն է, մենք հիմա ես ուզում եմ անցնել մեր առաջին խաղին, որը անմիջական կապ ունի ֆիլմի եւ առհասարակ դերասանության հետ, ավելի Բայց ինչ խաղին անցնել Արմեն, ես մի քանի կոմենտի այո ասեմ, Ասիա Հակոբյանը Instagram-ում գրում է բարևեք Արփիս եւ համբուրներ է ուղարկում։ Ես նույնպես համբուրում եմ ու բարևում եմ ձեզ։ Իսկ Գրիգորյանեջից հարցնում են Սիրունագույն Արփի Գաբրելյան, նոր տեսահոլովակի սպասենք, առաջարկում եմ առաջիկա պլանների մասին մի փոքր ուշ խոսել արդեն։ Արփի ջան, իհարկե առհասարակ ավելի քան համոզված եմ, որ շատ է սիրում ֆիլմեր եւ հայկական ֆիլմեր եւ այստեղ մեր այս էջում մենք խաղ ենք քեզ հետ անցկացնելու մի հայտնի ֆիլմից, շատ հայտնի ֆիլմից 3 հատված ենք մենք լսելու եւ այնտեղ շարունակություն այդ հատվածի չի լինելու։ Ես 4 տարբերակ քեզ կասեմ, դու այդ 4-ից ճիշտը կընտրես։ Ես ուզում եմ նախ որպեսզի իմանամ առհասարակ որ հայկական ֆիլմն է քեզ համար ամենահոգեհարազատը, ավելի շատ է սիրում։ Չկա դու չէ ինչ որ բոլոր ֆիլմերն էլ սիրում եմ, մեր մանկության տանգոն։ Բարև ես եմ, չգիտեմ, շատ եմ սիրում բոլոր այն ֆիլմերը այդ ժամանակաշրջանի։ Շատ լավ։ Արփի ջան, ես ուզում եմ ասել, որ մենք այսօր քեզ հետ խաղ անց ենք կացնելու Ոսկե ցլիկ ֆիլմի շուրջ։ Հիշում ես, չէ՞, ֆիլմը սիրում ես, շատ լավ։ Ուրեմն Ոսկե ցլիկ ֆիլմից 3 հատված կլսենք, այնուհետև ես 4 տարբերակ քեզ կասեմ եւ դու արդեն կընտրես ճիշտը, ես հուսով եմ դու կջախջախես եւ քո դերասանական վարպետությունը նաեւ կփայլի այստեղ։ Լավ ասեցի։ Որքան լավ է հիշողությունը։ Լավ ասեցի, չէ՞ ոնց է։ Եվ այսպես սիրելիներս այս պահին առաջին հատվածն ենք լսում Ոսկե ցլիկ ֆիլմից եւ այնուհետև 4 տարբերակը քեզ կասեմ։ Էդ ինչ է։ Արդեն գնում եք։ Այո ջանս, գնում ենք։ Շատ շնորհակալ ենք ձեզանից։ Հիմա շարունակությունը։ Շատ շնորհակալ ենք ձեզանից էլ, առաջին տարբերակը ձեր նախարարից էլ։ Երկրորդ տարբերակը շատ շնորհակալ ենք ձեզանից էլ, ձեր նախագահից էլ։ Երրորդը շատ շնորհակալ ենք ձեզանից էլ, ձեր օլիգարխից էլ։ Եվ չորրորդ տարբերակը շատ շնորհակալ ենք ձեզանից էլ, ձեր ամուսնու մամայից էլ։ Նախարարից, նախագահից, օլիգարխից, ամուսնու մամայից։ Ձեզանից էլ, ձեր նախագահից էլ։ Նախագահից։ Այո։ Համոզված ես դրանում։ Այո։ Ինչու՞։ Համոզված եմ։ Չի համոզված։ Դա ոչ նախարարից։ Նախագահից։ Նախագահից։ Այո։ Արփին ընտրում է նախագահից տարբերակը եւ հիմա բոլորս կլսենք, կտեսնենք ճիշտ էր Արփին թե ոչ։ Խոսքը Արփի Գաբրելյանի Արդեն գնում եք։ Այո ջանս, գնում ենք։ Շատ շնորհակալ ենք ձեզանից էլ, ձեր նախագահից։ Ջախեց Արփին առաջին փուլում 1-0 հաղթում ես։ Գիտես, երբ տաղավարում հյուրը իքական սերի ներկայացուցիչ Արմեն, ես չեմ նեղվում, որ ես պարտվում եմ, այո։ Որովհետև այո, միշտ երբ որ մեզ մոտ տղամարդ է նստած լինում հյուր, միշտ Արփին այնպես է անում, որ պարտվում։ Ճիշտ է անում։ Արփի ջան, 1-0 դու առայժմ հաղթում ես, հիմա երկրորդ հատվածը կլսենք Ոսկե ցլիկ ֆիլմից։ Չեմ տա։ Ինչու։ Ահա, չեմ տա, ինչու, շարունակությունը։ Եգիպտոսից եկած Հակոբին կով կտաս, իսկ հարազատ եղբորս մի հոր չես տա, երկրորդ տարբերակը։ Էմիրատներից եկած Գագոին պարտկով աննասուն կտաս, իսկ հարազատ եղբորս մի հոր չես տա, երրորդ տարբերակը։ Կոբուլեցից եկած Լեդի Կոբուլեցին ինչ ասես կտաս, իսկ հարազատ եղբորս մի հոր չես տա, եւ չորրորդ տարբերակը Աշխատանքից եկած Պոպոքին պնդուկ մանդարին կտաս, իսկ հարազատ եղբորս մի հոր չես տա, այսինքն 4 տարբերակն է։ Բնականաբար այո, առաջինը, բնականաբար առաջինը։ Ինչու։ Որովհետև նախորդ 3 տարբերակները հենց մի Էմիրատներից եկած Գագոին պարտկով աննասուն կտաս։ Ոսկե ցլիկում։ Էմիրատներ։ Ու հիմա կհամոզի, չէ՞ Արմեն, Էմիրատների տարբերակ։ Ապա չի Եգիպտոսում դեպքում։ Լսենք ճիշտ տարբերակը եւ տեսնենք Արփին ճիշտ գուշակեց, այս անգամ թե ոչ։ Չեմ տա։ Ինչու։ Եգիպտոսից եկած Հակոբին կով կտաս, իսկ հարազատ եղբորս մի հոր չես տա։ Կտաս։ Արփի ջան, բրավո, 2-0 հրաշալի, կարծես թե անգիր գիտես այս ֆիլմը։ Պատրաստված էր, դու գիտեիր, որ այս ֆիլմն ենք այսօր դիտել։ Եվ երրորդ հատվածը կլսենք։ Երրորդ հատվածն ենք լսում 2-0 առայժմ հաղթում ես։ Տղա ջան, էդ ինչ մեքենա է։ Տղա ջան, այդ ինչ մեքենա է։ Առաջ տարբերակը երազ,
երկրորդը Moskvich, երրորդը taxi եւ չորրորդը truck։ Լավ է Lamborghini տարբերակը չկա։ Truck-ը լավն է։ Ferrari, Lamborghini։ Երազ Moskvich, taxi, truck։ Դե երազն էլ կարող էր լինել, որովհետև այդ շրջանում կարող, բայց Moskvich։ Արփի որտեղից գիտես ես։ Moskvich։ Ոչ թե taxi։ Ոչ Moskvich։ Ժամանակվանից taxi-ն են ժամանակվանից են։ Ես գիտեմ, որ taxi-ն է ժամանակվանից։ Սաղքյանքս Moskvich եմ քշել։ Արդի է Moskvich են ժամանակ։ Շատ լավ, լսենք ճիշտ տարբերակը հիմա։ Տղա ջան, այդ ինչ մեքենա է։ Moskvich. Այո! Այն լավ խաղ է։ Արփի ջան, խոսք չկա 3-0 դու ջախջախեցիր, բրավո, այդպես որ իրոք քո դերասանական այսպես արվեստը վարպետությունը էլ ավելի փայլեց նաև այս խաղում, իսկ մենք շարունակում ենք։ Իսկ դու արդեն երազանք պահեցիր Չէ, Արմեն։ դա ասեցի վերջում, Արփ, միշտ։ Ամենավերջում, հա, ես կասեմ ինչ երազանք։ Իրոք կասեմ, բայց դա վերջում։ Ապա ես գաղտնիք չունեմ ոչ ձեզանից, ոչ մեր ռադիո ջանցինից, որ մեր հայ ժողովրդից։ Ինչ ունեմ իմ ոչ մի գաղտնիքը բոլորից։ Այո։ Արփի ջան, խոսեցինք իհարկե թե որպես շատ ընտիր դերասան ու երգչուհի, այսպես, նո դերաս նաև հերոստատեսության, այսպես հերոստատեսության դեմք։ Հիմա նաև խոսենք, որովհետև շատ լավ գիտենք, որ դու նաև շատ ընտիր, հաջողված բիզնես woman ես, այսպես կարելի ասել։ Իսկապես։ Այո։ Մի քիչ խոսե առհասարակ Ոչ միայն Հայաստանում, այլ այո, Միացյալ Նահանգներում։ Այսինքն տվյալ պարագայում գիտենք, որ դու բավականին արտադրություն է, չէ՞, շրթներկների, որոնք ավելի շատ իհարկե օգտվում են ավելի շուտ տղամարդիկ, քան կանայք, բայց հիմա ոնց առհասարակ դա որտեղից եկավ, լավ։ Շատ պատահական։ Իմ կյանքում միշտ է ամեն ինչ այդպես պատահական լինում, բայց ինչպես ասում են, պատահական ոչինչ չի լինում կյանքում։ Միացյալ Նահանգներում էի իմ ընկերներից, լավագույն ընկերներից մեկը Մահերը Բաղդասարյան ինձ ծանոթացրեց էլի Արփինեի հետ, ով համարվում է Ferrell ամերիկյան կոսմետիկայի ընկերության համահիմնադիրներից։ Ու առաջացավ միտք միասին անել շրթներկ, որը կլինի այն գույնը, որ ես սովորաբար օգտագործում եմ, այսինքն այն բոլոր իմ հետևորդները կամ այն մարդիկ, ովքեր որ պարզապես սիրում են իմ ստեղծագործական ուղին, այսպես ասեմ, տեսնում են ինձ այդ շրթներկով շատ ավելի հաճախ։ Այդպես ստեղծեցինք իմ գույնը, որը սովորաբար ես, եթե անկեղծ ասեմ, ստանում էի մի քանի շրթներկերի, այսպես միախառնումից։ Արփին ինձ շատ լավ կհասկանա։ Այս հարցում ես սիրեցի այդ շրթներկի գույնը, որովհետև ես էլ էի ստանում մի քանի սիրախառնումից։ Այդպես ստեղծվեց Ferrell X Արփի շրթներկը, որը շատ մեծ հաջողություն ունեցավ այն առումով, որ արդեն երկրորդ անգամ ֆաբրիկային պատվիրվել է, որպեսզի այն, որովհետև վերջացել էր առաջին պատվերը, այդպես։ Շատ լավ։ Արփ ջան, ես հիմա ամենայն դեպս տեսնում եմ, որ շատ հրաշալի հենց շրթներկ է, այսինքն սա քո հենց արտադրանքն է։ Սա իմ անգույն, այո, տարբերակն է։ Շատ լավ։ Դե ես կարծում եմ իրոք շատ հաջողված է, որովհետև եթե Մեր լսարանն էլ գրում է, որ սպասում են նոր արփիագույների, շատ լավ գույնը, հիանալի, այո։ Խոստանում եմ։ Իրոք Արփի ջան, բրավո, շատ լավ է, որովհետև նաև, այսինքն այս ոլորտում, բիզնես ոլորտում նույնպես ունես հաջողություններ եւ կարծում եմ դեռ շատ կունենաս հաջողություն։ Բայց հիմա նայ, մենք իհարկե այս ամենի մասին խոսեցինք, բավականին այսպես շատ գիտենք, շատ բաներ գիտենք, բայց այն ինչ կապված է որոշակի առումով անձնական կյանքի, դու չես սիրում խոսել անձնական կյանքի, չես սիրում։ Կասես ինչու չես սիրում խոսել։ Դե որովհետև դա անձնական դաշտ է, որովհետև մանավանդ մեր իրականության մեջ Հայաստանում աղջիկ, անձնական կյանք, սա շատ այսպես չգիտեմ, ծանր հարց է յուրաքանչյուրիս համար, մանավանդ աղջիկներիս համար, Արփին էլի կհասկանա ինձ, այդ պատճառով ես փորձում եմ շրջանցել, Շատ լավ, ես իհարկե շրջանցեցի, դրա համար այդ տիպի հարցը ստվեցի, որովհետև պարզապես մենք այդ հարցը իհարկե կշրջանցենք։ Համենայն դեպս զգացվում է, որ չես կարողանում շրջանցել։ Հա, որտե՞ղ անընդհատ դե դու էլ երվից եկար։ Իսկ ճիշտ է, որ դու երեխա ունես։ Չէ, դե մենք այտենց մի հատ հարցը չենք տալիս։
Ահա, այո, չէ, շատ լավ։ Արփի ջան, դե իսկ առհասարակ հիմա ես ուզում եմ որպեսզի դու նաև մի քանի բառով պատմես, որովհետև մենք տեսանք այդ բոլոր քո հաջողությունները, թու աչքով չտանք, մի հատ ճմկտեմ, ես էլ մի հատ ճմկտեմ, դու էլ հետո կճմկտես։ Աչքով, չէ, չնայած ես լինեմ անկեղծ առհասարակ մեզ մոտ Morning Jan-ի եթերում առհասարակ մենք եթե լավ մաղթանքներ ենք անում, հավատա որ մեր աչքը չի կպնում, որովհետև մենք միայն անկեղծորեն Ես ավելի քան վստահ եմ, որովհետև ձեր այսպես աուրան շատ պոզիտիվ է։ Այո։ Շնորհակալ ենք, դա նաև հյուրից է գալիս ու մեր լավագույն լսարանից։ Շնորհակալ եմ։ Եվ հիմա առհասարակ այ ինչ լավ նորություններ ինչ կլինի մոտ ապագայում մի քանի բառով ուզում եմ որպեսզի դու նաև դրա մասին խոսես։ Նորություններ, ուրեմն ընդամենը մի քանի օրից կկայանա I Like It մանկական երաժշտական նախագծի եզրափակիչ փուլը, որի համար ես շատ ուրախ եմ, որի համար անչափ իհարկե շատ այսպես փոքրինչ հուզված եմ սպասում, որովհետև այն շատ կարևոր է լինելու թե մասնակիցների համար, թե առհասարակ, որովհետև առաջին եթերաշրջանն է, նոր ֆորմատ է, նոր ձևաչափ է, որը շատ կարևոր է թե մեզ բոլորիս համար եւ թե բնականաբար Armenia հեռուստաընկերության համար։ Ես եւ Ստեփանը, իմ շատ սիրելի Հովհաննիսյան դերասան, տաղանդավոր, հիանալի այսպես գործընկեր, սպասում ենք այդ օրվան, տեսնենք թե ով կլինի հաղթողը I Like It-ի, հետո ունեմ տեսահոլովակ անպայման կներկայացնեմ տեսահոլովակ եւ արդեն սեպտեմբեր եւ հոկտեմբեր ամիսներին երբ արդեն նոր եթերաշրջան սկսի կխոսենք արդեն հեռուստատեսային հետագա այո նախագծերի մասին։ Արփի, քանի որ Ստեփանը հենց հիմա մեզ հետևում է, ձեր համագործակցությունից ինչ տպավորություններ ունես։ Եթե չեմ սխալվում, սա առաջինն է։ Այո։ Նախ ասեմ, որ Ստեփանին մենք բոլորս ենք հասցրել շատ սիրել, որովհետեւ նա այսպես նա տրամադրություն է ստեղծում մտնում է մի տեղ, որտեղ տրամադրություն է ստեղծում միշտ։ Տրամադրություն Ստեփանն է։ Եվ մինչև արդեն, չգիտեմ, նկարահանման ավարտը կամ փորձի ավարտը մենք փորձում ենք միշտ միասին լինել, որ նա մեր տրամադրությունը միշտ բարձր պահի։ Ինչ վերաբերում է պրոֆեսիոնալիզմին նրա, ես իսկապես ապշած եմ, այսպես կասեմ, որովհետև որպես հաղորդավար նրան նա չէր ոչ միտեղ ելույթ չէր ունեցել, այո, ոչ միտեղ ոչ ոք չէր տեսել, բայց I Like It-ում բացահայտվեց նրա նաև այդ տաղանդը։ Եթե դեռ կան մարդիկ, ովքեր չգուշակեցին թե Ստեփանը ով է, ես կարող եմ հիշեցնել, որ Ազիզյանների ընտանիքի ամենափոքրիկ զավակը, բայց անունն է Ակնոցով Լևոնը, ճիշտ է։ Արփի ջան, բայց առհասարակ եթե խոսում ենք I Like It-ի մասին, նաև քեզ մոտ որոշակի առումով սա առաջին փորձն էր, երբ որ փոքրիկների հետ է շփվում, հա։ Իսկ ինչ կասես այդ փոքրիկների շփման հետ կապված դժվար չի, որովհետև ես դե բազմիցս շփվել եմ եւ շատ եմ սիրում, ես ուզում եմ ասել, որ իդեպ ամենաանկեղծ, թե որպես հեռուստադիտողներ, թե որպես հանդիսատես, թե որպես մասնակիցներ ամենաանկեղծը դա փոքրիկներն են։ Այո։ Եվ այդ շփումը ոնց տեղի ունեցավ առհասարակ ոնց այդ ամենը փոքրիկների հետ քեզ մոտ ստեղծվեց կապը։ Արփ, եթե դեմ չեք այդ հարցին պատասխանեք, փոքրիկի կողքին նստած Ստեփանը թող միանա։ Ստեփան ջան, արի։ Ստեփան ջան, նստի։ Ովքեր մեզ պարզապես հաճախականությամբ են լսում, հենց հիմա միացեք մեր լայվերին։ Հիմա միած Ստեփանը ասի բոլորիս բարի լույս, այնուհետև Արփին հարցին կպատասխանի։ Այո։ Բարի լույս բոլորին, ունեցեք լավ օր այսօր, թող լինի լավ սկիզբ օրվա։ Կարծում եմ Ստեփանի այս խոսքերից հետո էլ ավելի իհարկե բոլորը կունենան լավ օր։ Ստեփան ջան, դու էլ նույնպես։ Շնորհակալ։ Ստեփանն այնքան սրտա Եվ Արփի ջան, հիմա խոսենք մի քիչ պատմես այդ քո կապը փոքրիկների հետ, մեր տաղանդավոր երգիչների։ Նախ ասեմ, որ իմ կապը փոքրիկների հետ սկսվեց Full House-ից, որովհետև այնպես ստացվեց, որ Full House-ի թիրախային լսարանը փոքրիկներն էին։ Ու համերգային շրջակայությունների ժամանակ ես այնքան եմ շփվել փոքրիկների հետ, որ ինձ համար արդեն դարձել էր սովորական եւ շատ սիրելի մի այսպես աշխատանքի բնույթ։ Ու երբ I Like It-ից ստացա առաջարկ մեծագույն սիրով համաձայնեցի, որովհետև երբ ստանում ես այդ էներգիան, ճիշտ էներգիան, դրական էներգիան երեխաներից, այն ավելի հեշտ է էլ ավելի այսպես բազմապատկած փոխանցել նրանց, մանավանդ երբ նրանք տաղանդավոր են, շնորհալի են, լավ երգում են, արտիստիզմով հիանալ, մի խոսքով այն ամեն ինչ որ հավաքեց I Like It-ը մեր երեխաների, շնորհաշատ երեխաներին Հայաստանի տարբեր
տարբեր մարզերից, Արցախից, նույնիսկ մասնակիցներ ունենք Հայաստանից դուրս, այո, Մոսկվայից, չգիտեմ, Բելգիայից ունենք։ Այսինքն այդ բոլոր երեխաներին տեսնելով ես հասկանում եմ, որ ինչքան շատ լավ սերունդ ունենք մենք։ Բրավո։ Դե Արփի ջան, իրոք լավ սերունդ ունենք, դրանում ոչ մի կասկած չկա, հա, նույն օրինակ մեզ կողքը Ստեփանը նստած է եւ արածը մի հարցեր տանք Ստեփանին, Արմեն, ինչ ասում եմ Արմեն, Ստեփան ինչ երազանքներ ունես։ Լավ Արմեն, հետո դու ասա քո երազանքների մասին։ Երազանքներ, ես այդքան էլ երազանքներ չունեմ։ Չեմ հավատում, մեկը գիտեմ արդեն։ Հա, Այո։ ես չգիտեմ որ երազանքի Անձնական կյանքի մասին, բայց կլռեմ։ Չէ, անձնական կյանքի մասին երևի շուտ ամուսնանալ, դա Չէ, երեխուն մի անգամից բան անում, մի անգամ փչացնում են Փչացնում է, չէ ուզում այդ բառը Ստեփանը ասեց, չի ուզում ասի, չէ երեխուն փչացնում Լավ, ասեմ ինչ գրքեր է կարդում Ստեփան Ես կարողանում եմ այդպիսի հարցից, ինձ այդպիսի հարցեր երազանքների մասին խոսալուց իմ մոտ ամեն ինչ ինքնաբերաբար է կատարվում Այդ իսկ պատճառով չկան ինչ-որ երազանքներ։ Այ տենց։ Շատ լավ Ստեփան ջան, կարծում եմ երազանքները դեռ քեզ մոտ արժում, առասարակ շատ լավ է որ դու երազանք չունես, ինչու, որովհետև ես կարծում եմ որ դու այն ինչ ուզում ես հասնում ես դրան միանգամից, դա համար նպատակը նպատակներ են, այո։ Ռեալիստ մարդ ես, ու այդ այս ռեալիստ միանգամից չէ, իմ կարծիքով։ Կամաց, հա դե մենք տղամարդիկ սիրում ենք կամաց, միանգամից հետաքրքիր չի։ Արդեն մենք տղամարդիկ կասեք երազանքների մասին։ Ես միմյանց եք հասկանում, հիմա կա նաև մարդ, որը Հասկացաք, մենք միայն ավելի լավ ենք հասկանալ։ Այո։ Ես երազանքներ միշտ եմ ունեցել եւ այնպես է ստացվել, որ իմ երազանքները կատարենացվել։ Այնպես որ երազանք պետք է ունենալ ըստ իս։ Ես էլ եմ այդ կարծիքին, այնպես որ աղջիկները հաղթում են։ Շատ Այո, մենք հաղթում ենք։ Այդ դեպքում թույլ տվեք մինչ մեր ավարտը ես փոքրիկ ասեմ, հա, այն փոքրիկ երազանք հաշվել որ այսօր մեզ մոտ երկու գեղեցկուհի արփիներ են եւ հետո իհարկե մեր Ստեփանը մեզ մոտեցավ։ Ես կխնդրեմ, որպեսզի ես հիմա նստեմ Արփի ջան քո տեղը, այո, այստեղ դու կարող ես գալ մի քիչ այս կողմ, ես նստեմ երկու արփիների կողքը եւ ասեմ այն երազանքը, որը ես սպասում եի։ Լավ։ Ահա։ Այս ընթացքում հասցնեմ նաև կարդալ կոմենտները, որոնք վերաբերում են նաև Ստեփանին։ Գանե Երևանն ասում է շատ համովն է Ստեփանը։ Շնորհակալություն Գանի։ Քեզ ողջունում է նաև Արտաշեսը Facebook-յան ուղիղ եթերում ու Instagram-ում էլ շատ ակտիվ են, ողջունում են երկուսիդ։ Հիմա երազանք եք պահում։ Մենք էլ ենք ողջունում։ Իսկ հիմա Արմենը պահում է երազանք։ Այո։ Հիմա ես ուզում եմ մինչ այսօր ավարտը ասեմ այն երազանքը, որ ես հիմա գտնում եմ երկու արփիների շուրջ եւ ուզում եմ ասել, որ իմ կյանքի ողջ ընթացքում մոտավորապես մի արդեն 70-80 տարի մոտ 70-80 տարի ես ունեի փոքրիկ երազանք, երբ մի օր իմ կյանքում կլինի մի օր մի պահ, երբ ես կնստեմ երկու արփիների կողքը։ Այսօր իմ երազանքը իրականացավ։ Մենք կարող ենք ամեն օր այդ երազանքը իրագործել արմեն, Ես հիմա մի քիչ հուզվեցի, որովհետև ես այս մանկուց դեռ իմ ոչ ծնված օրվանից արդեն երազում էի, որ այսօրը կլինի։ Այսօրը եղավ։ Մերսի Ստեփան ջան։ Այսօրը իրականացավ։ Շատ շնորհակալ եմ ձեզ երկու արփիներ, որ դուք իմ երազանքը իրականացրեցիք։ Միշտ պատրաստ ենք։ Շատ լավ։ Դե Արփի ջան, իրոք քեզ շնորհակալ ենք այսօրվա մեզ մոտ հյուր գալու համար, հյուրընկալվելու։ Իրոք շատ շնորհակալ ենք քեզ, շատ դրական մարդ, շատ հրաշալի դերասան, հրաշալի երգչուհի, հրաշալի բիզնես վումեն եւ մի խոսքով հաղորդավարուի քեզ նորանոր հաջողություններ ենք մաղթում, դեռ կարծում եմ շատ նոր հաջողություններ դուք ունենաս Ստեփան ջան, նույնն էլ քեզ հրաշալի մեր շատ տաղանդավոր երոք մեր դերասան, ես իրոք շատ ուրախ եմ, որ քեզ նման մենք դու արտացոլում ես այս սերունդի ներկայացուցիչ, որը մենք դեռ ունենալու ենք, որովհետև հավատա, որքան այսպես լավ շատ երեխաներ մենք ունենանք, հավատա, որ իրոք մենք լավ ապագա կունենանք։ Քեզ նույնպես շատ շնորհակալ ենք եւ քեզ նույնպես հաջողություն։ Ստեփան, որովհետև դա է քեզ առանձնացնում վստահ եմ։ Ես էլ շնորհակալ եմ ձեզ, Radio Jan USA-ին, Morning Jan հաղորդմանը, մի խոսքով Արփի Արմեն, շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն, միայն շնորհակալ եմ։ Շատ լավ։ Անխափան եթեր եւ տարիներ շարունակ մենք այսպես հյուր կանք ձեզ։ Այս sense։ Շատ շնորհակալ ենք։ Ես էլ հիշեցնեմ, որ տաղավարում էր Ստեփանը, Արփի Գաբրիելյանը եւ Արմենը Թադևոսյան։